Երեք կարևորագույն մեսիջ է ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացին, երկուսը Նիկոլից, մեկը Ռուսաստանի Դաշնությունից։ Ինչ է ասել վերջին օրերին Նիկոլը մեր ժողովրդին։ Ասում է, ժողովուրդ ջան, ինչի մեջ ինձ ասես կարող են մեղադրել, ես չեմ պատրաստվում հերքել։ Ամեն մարդ իր փչացվածության աստիճանով է հասկանում եւ գնահատում դիմացին։ Ես չեմ պատրաստվում հերքեմ, որ ես ուխտ չեմ։ Ես ուզում եմ հստակ Նիկոլին եւ մեր հանրությանը ասել, որ դա հերքել օրինակ պետք չի։ Ես կարող եմ վստահ հայտարարել, որ հաստատ Նիկոլը ուխտ չի։ Սա միանշանակա։ Բայց գիտեք ինչ, եթե Նիկոլը լիներ մի մարդ, որը երբեք սուտ չէր խոսացել, որը երբեք չի խաբել սեփական ժողովրդին եւ նման դիրքորոշում հայտներ, ես կընդունեի։ Կասենք ախպեր, մարդը երբեք չի խաբել մեր ժողովրդին, հիմա էլ ինքը հերքելու կարիք չունի, ինքը կարա կանգնի, ասի, ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ։ Բայց ուշադրություն դարձրեք, մարդ ով որպես ընդդիմադիր գործիչ խաբելա մեր ժողովրդին, այսօր իշխանությունը բռնազավթելուց հետո որպես երկրի ղեկավար շարունակում է խաբել սեփական ժողովրդին, ժողովրդին ասում է, ախպեր, ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ, ես չեմ պատրաստվում որևէ բան հերքեմ։ Սա շատ կարևոր մեսիջ է, որովհետև ինչու, երբ որ դու արգումենտներ չունես հերքելու, այսա շատ հարմար ֆորմուլա է, դու ասում ես, ուզում եք հավատացեք, ուզում ես ոչ, եւ սկսում ես առաջ տանել քո գործողությունները։ Մենք մի հատ կարևոր մի բան ասեմ, շատ ճիշտ ես ասում, այստեղ մի ներբություն կա, սա ի վերջո վարչապետա չէ, ոնց որ սա, ուրեմն իր առաջի ու վերջի արգումենտը պետք է լինի քրական գործերը հարուցված, էլ ոչ թե նեղանա, ոչ թե կոչիկի բիզնեսի անունտա սուտ, սուտասանը։ Հիմա տեսեք, այս կոնցեպցիայի մեջ շատ կարևոր մի ներբություն կա։ Ինչ ասում Նիկոլը։ Նիկոլին ասում են դու Մաքսան ենք, ես ասում եմ բանախկիններն էլ են։ Ասում են դու զենք ես անօրինական վաճառում, ասում եմ բանախկիններն են։ Լավ, հիմա մի հատ հարց տամ, էլի մեր հասարակության։ Ընթունենք։ Անջլա, տեսեք։ Ընթունենք Նիկոլը ճիշտ է, նախկինները վատն են։ Ընթունենք Նիկոլը ճիշտ է, նախկինները ոչ մի լավ բան չեն արել մեր պետության համար, բայց դու էլ չես կարողանում երկիրը զարգացնել։ Տնտեսությունը կանգնած է կոլապսի առաջ, առողջապահական իմաստով Հայաստանը կանգնած է կոլապսի առաջ, ներդրումներ ընդհանրապես չկան, Արցախյան հարցում պրավալ ես տվել, Հայաստանի հարաբերությունները փչացրել ես բոլոր միջազգային խաղացողների հետ, մարդիկ վատ են ապրում, գրեթե զրոյական եկամուտներ ունեցող մարդկանց եկամուտները դառնալու են առաջիկայում, զրոյի շատերին արդեն դարձել են, լիքը մարդ արդեն աշխատատեղերը կորցրել ա ու գործազրկությունը շատանում ա, այսինքն հիմա մենք ինչ անենք, քանի որ նախկինները վատն էին, թույլ տանք, որ դու Հայաստանը կործանես։ Սա շատ կարևոր հարցադրում է, որ մեր հասարակությունը պիտի իր համար հասկանա, որովհետև անընդհատ ասել նախկինները վատն են, բայց դու երկիրը տանես կործանման, սա իսկապես սրիկայություն է, հասկանում եք, սա սեփական իշխանությունը ամեն գնով պահելու ամենակարճ ճանապարհն է։ Եվ երկրորդ մեսիջը, որը տվեց Նիկոլը վերջին օրերին, Հայաստանի Հանրապետության քաղաքական թիվ 1 ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ ինչ ասաց։ Նիկոլն ասաց, ժողովուրդ ջան, ես քանի իշխանության եմ, ինչ ուզեմ անելու եմ, չեք ուզում ես ինչ ուզում եմ անեմ, չեք ուզում ես պարգևավճար բաժանեմ իմ թայֆային, չեք ուզում ես իմ բարեկամներին բերեմ պաշտոնների նշանակեմ, դուք ունեք հեղափոխություն անելու լիգիտիմ իրավունք, հելեք հեղափոխություն արեք, ինձ հեռացրեք եւ իշխանության բերեք իր բարերով Սերժ Սարգսյանի եւ Գագիկ Խաչատրյանի։ Սա դարձյալ այն թեզնա, որ եթե ես չեմ, անպայման նախկինները հետ են վերադառնալու, բայց ուզում եմ կրկնել, սա հատուկ Նիկոլն անում է, որովհետև ինքը կարողացել է ժողովրդի մի հատվածին համոզի, որ նախկինները վատն են, հետևաբար եթե նախկինները չեք ուզում գաք, ես պետք է մնամ, բայց այստեղ մի հատ շատ նուրբ մեսիջ տվեց Նիկոլը։ Տեսեք ինչ ասում Նիկոլը, ժողովրդին ասում է, դուք ունեք հեղափոխություն անելու լիգիտիմ իրավունք, այն դեպքում, երբ որ ժողովուրդը այդ իրավունքը չունի ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ Բայց ինչու է Նիկոլը սա ասում, որովհետև Նիկոլն ուզում է փաստի, որ իրան իշխանությունից հեռացնելու միակ ճանապարհը նոր հեղափոխությունն է։ Ինչու, որովհետև եթե առանց հեղափոխության որևէ մեկը եկավ իշխանության, Նիկոլին ասելու են դու սահմանադրական կարգը տապալելու գնով բռնազավթել ես իշխանությունը, այ հիմա Նիկոլը մեսիջ է տալիս, որ եթե ուզում եք ինձանից ազատվել, պետք է այնպիսի ճանապարհով իշխանությունը վերցնեք, հեղափոխության ճանապարով, որ վաղը չկարանաք ինձ մեղադրեք հեղափոխություն անելու մեջ։ Սա շատ կարևոր ներբություն է, որ պիտի մեր քաղաքական դաշտը հասկանա։ Եվ երրորդ կարևորագույն մեսիջը, Լավրովի մեսիջը ուղված չէր Նիկոլի անձին, Լավրովի մեսիջը ուղված էր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Ինչ էր ասում Լավրովը։ Լավրովն ասում էր, սիրելի հայ ժողովուրդ,
Եթե դուք ռուսների բարեկամն եք, եթե դուք մեր դաշնակիցն եք, կարանք իմանանք ինչի համար եք հակառուս մեկին բերել դրել ձեր գլխին վարչապետ։ Տեսեք, ես ու պարոն Եղիազարյանը ընկերներ ենք։ Ես կարամ չէ զանգեմ պարոն Եղիազարյանին, ասեմ պարոն Եղիազարյան, եթե դուք իմ ընկերն եք, ձեր շրջապատում մի հատ տղա կա, 10 տարի է ինձ քրֆում է, փոխանակ պատժեք, բերել դրել եք ձեր ընկերությունում տնորեն, ունեմ այդ իրավունքը ձեզ դիմելու, ունեմ, նույնը այսօր ռուսն ասում է սիրելի հայ ժողովուրդ, բայց եթե դու մեր բարեկամն ես, մեզանից պահանջում ես, որ մենք քեզ օրինակ գազը լավ գնով տանք, ըտե մի հատ տղա կար Նիկոլ անունով, 10 տարի սաղորը ռուսներին քննադատում էր ու ասում էր, որ ռուսները վատն են, փոխանակ այդ տղային պատժեիք, բերեդրել եք ձեր երկրի ղեկավար, հիմա մենք կարանք ընդունենք, որ ոչ միայն Նիկոլն է հակառուս, այլ դուք որպես ժողովուրդ ևս հակառուս եք։